Ուրեմն Արմատ լաբորատորիաների ծրագիրը Հայաստանի Հանրապետությունում սկսվել է 2014 թվականին։ Եվ 2014-ից 17 թվականներին Արմատ լաբորատորիային ֆինանսավորվել է 188 միլիոն դրամ։ Ուշադրություն դարձրեք թվերին։ 14-ից 17 թվականներին ֆինանսավորվել է 188 միլիոն դրամ պետական բյուջեից։ 2018 և 19 թվականներին պետական բյուջեից ֆինանսավորվել է 1 միլիարդ 296 միլիոն դրամ։ Այսինքն 3 տարեվա ընթացքում 188 միլիոն դրամ, 2 տարվա ընթացքում 1 միլիարդ 296 միլիոն դրամ, ընդ որում սրա մեծ մասը, այդ թվում պետական բյուջեի հավելյալ հավաքագրված եկամուտներից։ Հաջորդը, մինչև հեղափոխությունը Հայաստանի Հանրապետությունում եղել է, բացվել է, էլի 3 տարվա ընթացքում, 220 ինժեներական լաբորատորիա Հայաստանի Հանրապետությունում, 3 տարվա ընթացքում, հեղափոխությունից հետո բացվել է 355 Արմատ լաբորատորիա։ Եվ այսօր մարդիկ մեզ մեղադրում է, այսինքն կրկնակից ավել, մենք տարի ու կեսում կրկնակից ավել ենք բացել, այսինքն կրկնակի աճել է թիվը, ֆինանսավորումը ավելացրել ենք, 10 չէ, բայց լավ, մոտ 10 անգամ։ Մեզ այսօր մեղադրում են, որ մենք Արմատ լաբորատորիաների հետ կապված պրոբլեմ ենք առաջացնում։ Իսկ ինչու՞ այդ պրոբլեմը։ Պրոբլեմը շատ պարզ բանի մեջ է։ Մենք հիմա ունենք Հանրապետությունում 575 լաբորատորիա, որոնք ձեռք են բերվել մի կազմակերպությունից, և մենք ասում ենք հետևյալը. Ա, մենք այս պահին պետք է մի պահ դադար վերցնենք, վերլուծենք, թե ինչպես է աշխատում այդ համակարգը, և ինչպես և կառավարության նիստում հանձնարարել եմ, որ մենք սրանից հետո մինիմումը պետք է անենք, պետք է խուսափենք մեկ անձից գնումներից և պետք է անենք մրցութային կարգով, այդ վերլուծությունների արդյունքում պետք է ձևակերպենք տեխնիկական առաջադրանք և սրանից հետո այդ լաբորատորիաները իրականացնենք մրցութային կարգով։ Այսինքն մենք ասենք, մենք SSS դպրոցներում պատրաստվում ենք ստեղծել լաբորատորիաներ և հրավիրում ենք մրցույթի Արմատ կազմակերպությանը, մյուս կա, և ով կտա մեզ բովանդակություն, գին, լավագույն առաջարկը, այդ կազմակերպություններն էլ կհաղթեն։ Մի դեպքում կարող է մեկը, ընդ որում հնարավոր է, որ մենք լոտեր ունենանք և ըստ այդ լոտերի առաջնորդ։